Բարև ձեզ. 2022 is coming to an end. Բարև ձեզ. Ավարտին է մոտենում 2022 թվականը. Այս տարին ինտենսիվ տարի էր Եվրամիություն Հայաստան հարաբերությունների համատեքստում։ Մենք նշեցինք ԵՄ Հայաստան դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30 ամյակը, ՀԱԳՀ-ի ստորագրման 5 ամյակը եւ ոչ միայն։ Իրականացվեցին նաև բազմաթիվ հետաքրքիր ծրագրեր, նպատակ ունենալով աջակցել Հայաստանի տարածաշրջանային զարգացմանը, հատկապես հարավում։ Հատկապես կարևորել ենք երիտասարդներին։ 2022 թվականը նշվում էր որպես երիտասարդների տարի, որի շրջանակներում իրականացրել ենք բազմաթիվ հետաքրքիր ծրագրեր։ Առանձնացնեմ դրանցից մեկը՝ երիտասարդ եվրոպական դեսպաներին, անչափ հետաքրքիր, տաղանդավոր և մոտիվացված երիտասարդների խմբին, որին հնարավորություն տրվեց հանդիպելու ՀՀ նախագահին, քննարկելու երիտասարդ դեսպաների ծրագրերը, գաղափարներն ու տեսլականը, որի համար մեծ հպարտություն եմ զգում։ Անձամբ առանձնակի եմ կարևորում Հայաստանի կրթության ոլորտի աջակցությունը։ Ուստի ուրախ եմ նշել, որ 2023 թվականին մենք վերջապես կկարողանանք մեկնարկել կրթության ոլորտի ուղղությամբ նոր համագործակցություն։ Կրթությունը երիտասարդների զարգացման կարևոր հիմքն է, սկսած օրորոցից։ Ուստի երիտասարդներին պետք է ապահովել իրենց կարծիքը բարձրաձայնելու տարածք և անհրաժեշտ հնարավորություններ, որպիսի մեզ պատմեն, թե ինչ են ուզում անել։ Այստեղ, Հայաստանում, երիտասարդները բավականին ներգրաված քաղաքացիներ են, ունեն պայծառ գաղափարներ։ Ուստի կարծում եմ, մենք պետք է համատեղ ծավալենք երկխոսություն, ապահովելու այս մոլորակի պիտանիությունը երիտասարդների և հետագա սերունդների համար։ Նմանապես միասին աշխատում ենք նաև շրջակա միջավայրի պահպանության ոլորտում, նպատակ ունենալով աջակցել Հայաստանի ազգային ժառանգության պահպանությանը։ Հպարտ եմ, որ վերջին օրերին Օշականում բացվել է առաջին Եվրոակումբը, և սա ևս մեկ օրինակ է, թե ինչ կարող ենք անել միասին, եթե ականջալուր լինենք երիտասարդներին։ Այսպիսով հաջորդ տարի մենք կշարունակենք աշխատանքները մեր համագործակցության բոլոր հիմնական ուղղություններում, և դուք կարող եք վստահ լինել, որ հատկապես կրթության և երիտասարդության ոլորտում մեր ծրագրերը կլինեն իմ ուշադրության կենտրոնում։ Մաղթում եմ բոլորին տարվա լավ ավարտ։ Շնորհակալություն։ I wish you all a good end of the year. Thank you.